Որտեղից ձևավորվեց այդ անվստահությունը։ Այն ժամանակ, երբ որ ինքը ասաց կամ ես եմ լինում վարչապետ, կամ ոչ մեկը, երբ որ հենց 2018 թվականին դեմ վրա որ կանգնել էր, ասաց կամ ես եմ լինելու վարչապետը, կամ ոչ մեկը, արդեն այդ պահից ես վստահություն չունեի հանդեպ, առհասարակ չեմ էլ մտածել իմ հանդեպ, որ ունենամ վստահություն կամ չունենամ։ Ինչ է լինելու, եթե նա շարունակի լինել Հայաստանի ղեկավար։ Այն ինչ որ եղել է մեր երկրի հետ, Արցախի հետ, շատ ավելի վատ բաներ ա լինելու։ Ինձ թվում է մենք Հայաստանը չենք ունենա։ Ինչպես բան, հա։ Ուրիշ ինչ եմ անում։ Որ խնդրեմ։ Կարամ գրեմ, բայց հայհոյանք գրեմ։ Ես չգիտեմ, եթե չնայած ինքը հայհոյանք ինձ բան չի լինում, վատ չի զգում, ինքը ավելի լավ ասում, բայց ամեն դեպքում սրանով բավարարվենք։ Երբ սկսեցիք Նիկոլ Փաշինյանի չվստահել։ Ես 18 թվին էլ չեմ վստահել այս անասունին, ախր այս թուրքին, սա ով է ախր, այ քուրիկ ջան, երեխեք ջան, սա ով է։ Սրանք թուրք են բոլորը, հա։ Թուրքերը հավաքվում են, լավ մնաք, ապրեք, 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 մենակ թող տեղ հասնի սա, թող տեղ հասնի, որ կարողանա մեր ժողովուրդը, մեր ազգը։ Ինչ գրեցիք, եթե Գրեցի համբերության բաժակը վաղուց լցված է։ Այդքանը։ Ինչ դուք որպես քաղաքացի պայքարի համար ինչի եք պատրաստ նրան հեռացնելու։ Ես կարծում եմ, որ այն ինչի ես պատրաստ եմ, լավ կլիներ, որ մյուսներն էլ պատրաստ լինեն, որովհետև պատրաստ եմ օր ու գիշեր պատրաստ լինել պայքարելու համար, որպեսզի շուտ հեռանա։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Համախմբվենք, ուրիշ ճար չունենք։